ջերուցում, ուրեմն իդեալ, ձերբերեք ձեր բնակարանի ջերուցման համակարգը իդեալ համակարգի խանութ ծրագրերից, սկսած 259,900 դրամից։ Շնորհակալ եմ, պարոն նախագահ, հարգելի գործընկերներ, հարգելի պատգամավորներ, ներկաներ։ Ես կուզենամ մի քանի հարցեր անդրադառնալ բուն նախագծի, այնուհետև խոսել ավելի շատ նրա մասին, ինչ որ նախագծում պայմանական ասած չկա։ Առաջինը վերահաշվարկի հերթականության մասով։ Տիկին փոխնախարար, ես վստահ եմ, դուք նայել եք, թե վերահաշվարկի այն հերթականությունը, որը ներկայիս օրենս գրքում կա, ինչ հիմնավորումներ ունի եւ ինչ տրամաբանություն ունի։ Տրամաբանությունն այն է, որ եթե որևիցե անձանց խումբ X ընտրական տեղամասում գալիս են հանցավոր համաձայնության եւ կեղծում են արձանագրությունը, ամբողջությամբ նկարում են արդյունքները, իրենք երբեք չունենան վստահություն, որ այդ փակված պարկը չի բացվելու, որովհետև կա պատահականության սկզբունքով մտցված վերահաշվարկ, որը հերթականությամբ ավելի շուտ է, քան կուսակցությունների վերահաշվարկը։ Ինչի ավելի շուտ, որովհետև կուսակցությունների դիումների հիման վրա վերահաշվարկը քանակական սահմանափակում չունի, եւ եթե ես պայմանական ասած կեղծել եմ երկու ընտրատեղամաս, ընտրատարածքի երկու ընտրատեղամասերի քվեարկության արդյունքներ, ապա մյուս բոլոր ընտրատեղամասերի մասով կտան վերահաշվարկի դիմումներ, ամբողջ սահմանված ժամկետը վերահաշվարկի համար կգնա մյուս ընտրատեղամասերի վերահաշվարկի վրա, եւ պատահականության սկզբունքով այս տեղամասերի բացման ռիսկը դուրս կգա, Արտիկ Մինասյան դուրս եկավ այն ժամանակ 18 թվականին, այս ամբողջը կոնցեպտուալ գեներացված միտք էր, ես չգիտեմ որն է հիմա ձեր հակափաստարկը սրան։ Հաջորդը վերաբերվում է արտակարգ դրության, ես այստեղ պայմանական փորձեմ բաժանեմ արտակարգ եւ ռազմական դրությունը, որտեղ ռազմական դրությունը միշտ իհարկե արտաքին ֆակտորների արդյունքում է լինում, բայց ինչ վերաբերում է արտակարգ դրությանը, ես հիշում եմ 2008 թվականի մարտի 1-ը, Դավիթ Խաժակյանը ստեղա, չէ, 2008 թվականի մարտի 1-ին ինչ տեղի ունեցավ։ Տեղի ունեցավ հետեւյալը, իշխանությունը կեղծեց ընտրությունների արդյունքները, ժողովուրդը դրա դեմ դուրս եկավ փողոց, եւ իշխանությունը այդ թվում օգտագործելով արտակարգ դրության լծակը ժողովրդին ճնշեց, որպեսզի իր հաղթանակը չկորցնի։ Հետևաբար մեզ պետք է կարգավորում, որպեսզի եթե ժողովուրդը ընտրակեղծիկներին ի արձագանք դուրս է գալիս փողոց, իշխանությունը չկարողանա արտակարգ դրություն մտցնել եւ այդպես պահել կեղծիկներով ստացած իր հաղթանակը, այդ մեխանիզմի ձրկել ցանկացած իշխանության։ Ասեմ ավելին, դուք ասում եք, որ այդ մեխանիզմը կարող է չարաշահվել իշխանության կողմից, որպեսզի ընտրությունների իշխանության համար անցանկալի արդյունքի դեպքում ուրեմն այդ մեխանիզմով իշխանությունը փորձի ներողություն իշխանության ընտրությունների արդյունքները չեղյալ համարելու այնքան մեխանիզմներ ունի։ Մի երկու ընտրախախտման կամ մի երկու ընտրախախտման փաստ բերի կենտրոնական ընտրական հանձնաժողով, կենտրոնական ընտրական հանձնաժողով կամ սահմանադրական դատարանը անվավեր ճանաչեն։ Խնդրում եմ, Խաժակյան լուստից չեք ընկել, դելավ իսկական այնքան մեխանիզմներ կա։ Ինչպե՞ս։ Պարոն Խաժակյան, պարոն Երուսյան, ներողություն, բայց ես ունեմ օրինակ, 2008 թիվը, ես չգիտեմ 2008 թվի մարտի 1-ին դուք որտեղ էիք, բայց 2008 թիվը հստակ օրինակ է նրա, թե ինչպես է արտակարգ դրություն մտցվելը, օգտագործում նրա համար, որ կեղծված ընտրություններով արձանագրված արդյունքները ամրագրվեն։ Եվ ես առումով տիկին փոխնախարար ստեղ եք։ Եվ այս առումով շատ կարևոր է, որ մեխանիզմը լինի հենց այսպիսին, եւ ոչ թե այնպիսին, ինչպիսին, որ կարծես թե փոխվել է արդեն նոր նախագծում։ Ինչ վերաբերում է կուսակցությունների ֆինանսավորման շեմերին, այստեղ լուրջ խնդիր եմ տեսնում, շեմերի բարձրացումը, եւ հարց է առաջանում, եւ ես խնդրում եմ, դուք ձեր ամփոփիչ ելույթում անդրադառնաք նրան, թե որն է ըստ արդարադատության նախարարության ի վերջո շեմերի իմաստը։ Որտեւ ինձ մոտ տպավորություն է, որ շեմի բարձրացնելը արդյունք է նրա, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության ֆինանսավորմանը որոշ մարդիկ շրջանցել են շեմերը, դա բացահայտել են հետաքննող լրագրողները, եւ հիմա արդարադատության նախարարությունը գալիս է ասում, եկեք շեմերը բարձրացնենք, որպեսզի այն ինչ որ արվելա, տենց ապօրինի չարվի, օրինական արվի։ Եվ ես առումով հարց է առաջանում, շեմերը իմաստ ունեն թե չունեն, եթե ունեն, պահենք, եթե չունեն, հանենք։
Եվ առհասարակ մի քիչ խնդրահարույց պրակտիկա, երբ որ բացահայտում է, որ ինչ-որ բան ապօրինի է արվում, եւ դրա դեմ հակազդելու փոխարեն դա օրինականացվելու փորձեր են արվում, հիմա նույն ձև կարելի է այլ ապօրինությունների օրինակներ բերել եւ առաջարկել դրանք օրինականացնել։ Բայց ես ուզում եմ անդրադառնալ մի քիչ ավելի գլոբալ հարցերին, որոնք կան ընտրական ոլորտում եւ որոնք ընդհանրապես չեն արտացոլվել այս նախագծում։ Օրինակ ԿՀ-ի դերը, ԿՀ-ն հիմա կազմակերպիչ է։ ԿՀ-ն, տեսեք, կենտրոնական ընտրական հանձնաժողովը ինքնուրույն նույնիսկ չի կարող ընտրությունները կազմակերպել, եթե չունենա գործադիր իշխանության աջակցությունը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը շատ քիչ մեխանիզմներ ունի ընտրությունների ժամանակ ապօրինությունների ընտրախախտումների դեմ պայքարի։ Որն է արդարադատության նախարարության տեսլականը այս առումով։ Ներողություն, մենք ասել ենք այն օրվան, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամը, լինելով սահմանադրական մարմնի անդամ, դիմում է, որ դառնա ուրեմն անկախ մարմնի անդամ, որը իր կարգավիճակով ավելի ցածր է։ Սա իմ մոտ հարցեր է առաջացնում։ Ինչի՞։ Եվ սա նշանակում է, մենք լուրջ խնդիրներ ունենք այս առումով։ Պարոն Երանյան, շեմերը կարևոր են։ Փորձեմ ամփոփել։ Մի շարք հարցեր կան, որոնք ընդհանրապես քննարկման առարկա չդարձան այս նախագծով եւ առհասարակ չեն քննարկվում։ Անցողիկ շեմերը, մի քանի գործընկերներ նշեցին։ Ուրեմն դաշինքների թույլ տալ, թույլ չտալ, եւս հարցեր, որը տենց օթում կա, բայց այս քննարկումներում չկա։ Քարոզարշավի կարգավորումներ, անվճար եթերաժամանակի քանակներ, ընտրացուցակների հետ կապված հարցերը։ Այո, որոշ լուծումներ գտել ենք ընտրացուցակների բարելավման մասով, բայց դեռ շատ խնդիրներ կան։ Չգիտեմ, արդարադատության նախարարությունը տեսլական ունի՞ այս խնդիրները լուծելու։ Օտարերկրյա միջամտության ծնտրությունների պաշտպանությունը։ Արդարադատության նախարարությունը ուսումնասիրել է Մոլդովայում եւ այլ երկրներում օտարերկրյա միջամտության փորձերը եւ դրանց հակազդեցության մեխանիզմները։ Ստիպված եմ շեմերի 30 վայրկյան, որ լավ։ Եվ ի վերջո նաև կային մեծ ամասության կապված հարցերը։ Այո, մենք ունենք սահմանադրական կարգավորում, որը ենթադրում է, որ ընտրական օրենսգիրքը պետք է երաշխավորի կային մեծ ամասնությունը, բայց արդյոք այն մեխանիզմը, որը կա, այո, նախկինում մենք հույս ունենք, որ սահմանադրական այդ կարգավորումը կփոխվի, բայց հիմա պարզ է, որ 26 թվականի ընտրություններին այն չի փոխվելու, մնալու է ինչպես է։ Շնորհակալություն, պարոն Յոնիսյան, խնդրում եմ, նախադասություն, շնորհ ավարտեք։ Բայց խնդրում եմ, տիկին փոխնախարար, արդարադատության նախարարության պատկերացումը որն է, արդյոք այն կարգավորումը, որը կա գործող օրենսգրքում, կայուն մեծամասնության ապահովման ճիշտն է, թե այդ կարգավորումը կարելի է փոխել, վերանայել, այդ կարգավորումը շատ ենթակարգավորումներ ունի, եւ այդ ենթակարգավորումները եւս կարծում եմ, որ պետք է քննարկվեն առնվազն եւ հասկանան գործողն ամնում, թե փոխվում է։ Շնորհակալություն։